Բարձրացած, մենք ուղիղ եթերում ենք այսօր հոկտեմբերի 7-ն է։ Հայկական վերլուծական քաղաքական շրջանակները քննարկում են Պրահայում կայացած քարակոմ հանդիպումից հետո տարածված հայտարարությունը, փորձում հասկանալ ինչ է փոխում այդ հանդիպումը հայ-ադրբեջանական վերջին շրջանում ռազմական բախման բերած կոնֆլիկտում։ Այսօր մենք կլսենք ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պապոյանին, բարևձեզ, արգելի Գևորգ, Գևորգ Պապոյանը ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահն է։ Այսպես, գրեթե բոլոր վերլուծություններում, որոնց այսօր ես հանդիպում եմ, առանձնանում է Եվրամիության քաղաքացիական առաքելությունը։ Ինչ է դա մեծ հաշվով։ Դա առաջին հերթին մոնիտորինգ է, որը ակնհայտորեն ցույց է տալու կամ արձանագրելու է հնարավոր ոտնձգությունները Հայաստանի սահմանների նկատմամբ, եթե այդպիսիք լինեն, և ես ինքս բավականին մեծ հույս ունեմ, որ ադրբեջանական կողմը զգաստացած կլինի իրենց ներկայությունից և էականորեն սահմանային միջադեպերը կնվազեն, եթե չասենք, օրինակ, պիտի որ ենթադրաբար բացառվեն, որովհետև ակնհայտորեն դա անմիջապես ֆիքսվելու է և դրան բնականաբար հստակ գնահատական է լինելու և բացի գնահատականից արդեն ակնհայտ է լինելու, որ որևէ կերպ մեղադրանք հնչեցնել Հայաստանի հասցեին, օրինակ լարումների հետ կապված, անիմաստ է լինելու, որտեղ դա երևալու է, ով կրակեց, ինչ կրակեց, ով շարժ իրականացրեց, թե չարեց։ Ընդամենը երկու ամսով։ Կարծում ենք, որ դա լավ սկիզբ է, և եթե դիտարկենք այն համատեքստում, որ հնարավոր է, որ խաղաղության պայմանագիրը մինչև տարեվերջ կնքվի, ենթադրում ենք, որ դա կարող է նաև շարունակություն ունենալ, բայց սկզբի համար կարծում ենք, որ շատ լավ սկիզբ է և խոստումնալից է։ Ինչ է նշանակում Ադրբեջանը համաձայնել է, եթե իրենց է առնչվում այդ առաքելությունը, դուք ցրատակ ինչ եք տեսնում։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը միշտ, առհասարակ միշտ ինքը ցանկացած պայմանավորվածություն կլինի, բանակցություն կլինի, գրավոր, բանավոր էական չի, հետագայում որոշակի մեկնաբանությունների է ենթարկում իրեն հարմար ձևով, մենք դա մշտապես ենք տեսել և դա նոր բան չէ, ամբողջ գրեթե 30 տարվա այդ բանակցությունների ժամանակ դա անընդհատ եղել է, և սա հերթական իրենց մոտեցումն է այդ տրամաբանության մեջ, բայց կարծում ենք, որ հայկական հատվածում, այսպես ասած, այդ մոնիտորինգը արդեն իսկ էական և իմ շատ զսպող դերակատարումը պետք է ունենա։ Մոնիտորինգ իրականացվելու է հայ-ադրբեջանական սահմանին, հասկանալի է, բայց ադրբեջանցի զինվորները այժմ գտնվում են Հայաստանի սուվերեն տարածքում։ Որն է Հայաստանի սահմանը մոնիտորինգի տակ գտնում։ Հայաստանի Հանրապետության սահմանը դա այն իրավապայմանագրային բազան է, որը եղել է Խորհրդային Միության տարիներին, որով Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունը և Ադրբեջանի Սոցիալիստական Հանրապետությունը իրար մեջ ունեցել են սահման։ Այդպիսի սահման կա և այդ սահմանով, որ հիմա խախտված է։ Այո, և այդ սահմաններով Հայաստանի տարածքը մոտ 29,800 քառակուսի կիլոմետր է, դա հստակ սահմաններ են, դրանք արձանագրված են ոչ միայն տարբեր քարտեզներում, այլ նաև կոնկրետ պայմանագրային հիմք ունեն, այդ սահմանն է խախտված, և դելիմիտացիայի, դեմարկացիայի գործընթացում բնականաբար հենց այդ սահմանները պետք է հաշվի առնվեն, և այո, այդ սահմանը խախտված է, և դա մենք ֆիքսում ենք, և դա շարունակելու ենք պնդել, որ այդ սահմաններից ներթապանցած ադրբեջանական զորամիավորումները պետք է հետ գնա և խաղաղության պայմանագրի ստորագրման պահին նրանք պետք է արդեն իսկ հետ գնացած։ Ինչ է դիտորդները պետք է կանգնեն խախտված սահմանին։ Ես հիմա այս պահին հստակ չեմ կարող ասել, բայց ենթադրում եմ, որ այն դիրքով, որ հիմա կանգնած են, ակնհայտորեն դա խախտված սահման է, և օրինակ Վարդենիսի հատվածում, և Ջերմուկի հատվածում, և Սյունիքի հատվածում բազմաթիվ դիրքերում բնականաբար խախտված է, և այո, դա ստացվելու է, որ այդ հատվածներում Հայաստանի սահմանից ներս են նրանք կանգնելու։ Ձեզ չի զարմացնում, որ այս շատ կարևոր հանգամանքը Պրահայում չի արձարծվել։
Պրահայում շատ համաձայնությունը կարող են ձեռք բերել, եթե դուք Պրահայում շատ կարևոր բան է արձարծվել, որ եթե մենք խոսում ենք երկու երկրների տարածքային ամբողջականությունից, ապա մենք խոսում ենք նրա մասին, որ մենք խոսում ենք այդ 29800 քառակուսի կիլոմետրի մասին, հետևաբար երբ որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը իմ նշած սահմաններով, որտեղ այլ սահման գոյություն չունի, այլ սահման, որի հիմքում կա իրավապայմանագրային հարաբերություններ, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահման գոյություն չունի, եւ դա նաեւ ամրապնդվել է Ալմատի 1991 թվականի հռչակագրով, հետեւաբար այն պահից, երբ որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, դա ենթադրում է, որ ադրբեջանական զորքերը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից հեռանում են ընդ որում բոլոր դիրքերից, եւ Գեղարքունիքի եւ Վայոց Գեղարքունիքի եւ Վայոց ձորի եւ Սյունիքի։ Ես իմ ասացի ամբողջ իմաստն է, որ այդ միտքը չկա Պրահայան, եկեք տարբերակենք։ Այն մոնիտորինգի ծրագիրը, դա արկա մոնիտորինգ, դա արկա իրավիճակի, այսպես ասած, արկա իրավիճակում մոնիտորինգ իրականացնելն է, բայց դա չի նշանակում, որ մոնիտորինգը սահմանների դեմարկացիայի եւ դելիմիտացիայի հետ կապ չունի։ Եվ այս իրավիճակում, երբ որ մենք նշում ենք, որ օրինակ ճանաչել միմյանց տարածքային ամբողջականություն, դա առաջին հերթին ենթադրում է, որ Ադրբեջանը ճանաչում է, որ իր զորքերը գտնվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, եւ դրանք պետք է հետ քաշվեն այնքան եւ այնքան տեղում, մինչեւ որ ուրեմն Հայաստանի եւ Ադրբեջանի այդ իրավապայմանագրային հիմքով ամրապնդված սահմաններին նրանք կհասնեն։ Գրեթե բոլոր միջազգային կարևոր խաղացողները այս գործում, այդ թվում եւ Քարակոմ հանդիպման մասնակիցները, բացի Բաքվից, արդեն հնչեցրել են այդ հայտարարությունները շատ հստակ, որ ադրբեջանական զորքերը պետք է դուրս գան։ Այդպիսի հստակ հայտարարություն եկել է նաեւ Վաշինգտոնից։ Հիմա եթե Ադրբեջանը զորքը դուրս չի բերում, ո՞րն է հայկական կողմի հակակայլը։ Մենք նշենք, որ ինչ է նշանակում գնալ խաղաղության պայմանագիրը։ Ադրբեջանը ինքը գոնե իր հրապարակային հայտարարություններում նշում է, որ պետք է գնան խաղաղության եւ ինքը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Այսինքն Հայաստանի տարածքային ամբողջականության ճանաչելը հենց ենթադրում է, որ Հայաստանի սուվերեն տարածքից նրանք պետք է դուրս գան, այսինքն այդ պրոցեսը չի կարող տեղի ունենալ առանց նրանց դուրս գալու։ Հետևաբար գործընթացի մեկնարկին կամ գործընթացի հենց սկզբում նրանք արդեն իսկ կամ գործածը ուրեմն թուղթը ստորագրելուց նրանք պետք է հետ քաշվեն անմիջապես, որովհետև իրենք դա նշանակի, որ իրենք ընդունում են, որ իրենք Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում են, եւ ընդհանրապես այսօր երևի թե բացի Ադրբեջանից ու միգուցե նաեւ Թուրքիայից բոլոր երկրներն էլ ընդունում են, որ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, եւ նա պետք է գնա, եւ ընդ որում այո, ճիշտ է, որոշ երկրներ շատ խիստ են այդ հարցը դնում նրանց գնալու, այդ թվում նաև Միացյալ Նահանգները։ Բայց Ադրբեջանը դեռ չի գնում։ Այո, բայց պետք է շարունակենք այս դիվանագիտական, ինչ ոչ նաև ոչ դիվանագիտական բոլոր խողովակներով ճնշումը, որպեսզի նրանք գնան, որովհետև մենք մեր Հայաստանի Հանրապետության ներկայ իշխանությունների համար այդ իմ նշած այդ մոտ 29800 քառակուսի կիլոմետր տարածքը դա կարմիր գիծ է, եւ մենք երբևէ չենք պատրաստվում, եւ մեր ժողովուրդը եւ մեր պետությունը երբևէ չի պատրաստվում իր տարածքային ամբողջականության հաշվին ինչ որ բանակցությունների մտնել։ Մեր տարածքային ամբողջականությունը, մեր ինքնիշխանությունը մեզ համար կարմիր գիծ է, եւ դրանից այն կողմ բանակցություններ չեն կարող լինել։ Հարգելի Գևոր, Պրահայում Արցախի մասին որևէ խոսք եղել է։ Եղել է, եւ տեսեք, Արցախի հարցը Հայաստանի հարցից մենք պետք է տանջատենք։ Արցախի հարցը դա արցախցիների, արցախահայերի ուրեմն ինքնիշխան ինքնորոշման հարցն է, դա առանձին հարց է, եւ մենք այսքան այն ամբողջականությունը, որի մասին խոսում է Պրահայում, դա Արցախի հետ ինչ կապ ունի։ Դա Արցախի հետ կապ չունի, դա Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության հարցն է։ Դա առանձին հարց է, որը առանձին հետագայում պետք է քննարկման ենթարկվի։
Քննարկում Ստեփանակերտ Բաքու ֆորմատով։ Այո, ուղիղ համաձայնությունը, ուղիղ մենք կարծում ենք, որ ուղիղ խոսակցությունը ամենալավ խոսակցությունն է եւ առհասարակ ցավոք սրտի Քոչարյանի իշխանության գալով 98 թվականից ըստ էության այդ ուղիղ խոսակցությունը չի եղել եւ նաեւ բանակցային գործընթացում մեր պարտությունների պատճառը նա է եղել, որ այդ ուղիղ խոսակցությունը չի եղել, երբ որ երկու երկրների երկու սուվերեն երկրներ են բանակցում իրար մեջ։ Դա մի փոքր ուրիշ հարթությունում է միջազգային հանրության մեջ դիտարկվում, հասկանալի է խոսքը ինչ է։ Երբ որ ժողովուրդը միավորը խոսում է ուրեմն այլ տվյալ պետության հետ, դա ուրիշ դիտարկումով է նայում։ Իշեցի Ալիևի ռեպլիկա, ասում է արցախցիները մեր քաղաքացիներն են, երբ նպատակահարմար գտնենք այդ ժամանակ կխոսենք նրանց։ Ալիևը կխոսի արցախցիների հետ եւ չի կարող չխոսել, որովհետեւ դա այսօր միջազգային իրավունքի, միջազգային իրավունքը դրա մասին է խոսում եւ նաեւ այսօրվա բանակցություններն ու տրամադրություններն են հենց դրա մասին խոսում։ Մի բան էլ չկար հայտարարությունում, որը էլի զարմանքի հարուցում՝ գերիների հարցը։ Շատ լավ, ես շատ կարևոր հարց եք բարձրացնում եւ գրեթե բոլոր հանդիպումներում եւ վարչապետը եւ արտաքին գործերի նախարար այդ հարցը բարձրացրել են եւ ասեմ ձեզ, այո, Ադրբեջանը չի շտապում այդ հարցում եւ մենք վերջին անգամ, եթե գիտեք, հիշում եք 17 մեր զինծառայողներին, երբ որ Ադրբեջանը փոխանցեց, սա նաեւ հատուկ այստեղ պետք է շեշտենք Միացյալ Նահանգների շատ ուղիղ, ինչու՞ չէ, նաեւ միգուցե կոշտ միջամտության արդյունքում էր, ենթադրում ենք, որ կողմերը, որոնք որ այսպես ասած ցանկանում են այդ սեղանը լինի, որի շուրջ հավաքվեն եւ Հայաստանն ու Ադրբեջանը խոսեն, կշարունակեն իրենց այդ դիրքորոշումը։ Մենք հույս ունենք, որ նաեւ նույն Միացյալ Նահանգները իր այդ դիրքորոշումը կշարունակի եւ մեր նվազագույնը, մեր հաստատված 30-ից ավելի գերիները կվերադառնան, որոնք դա հստակ հաստատված է եւ նույնիսկ Ադրբեջանն է ընդունել, սա ակնհայտ եւ աներկբափաստ է, դա նվազագույն թվի մասին է խոսքը, որովհետեւ դրանք մեր շուկրկումը մեր հաստատված Սահմանազատման գործընթացը, եթե այն սկսվի, դուք ունեք տեղեկություն, արդեն որ քարտեզի վրա են կանգնել։ Գույցուն Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջեւ, հա, եթե մենք նայենք իրավահաջորդության սկզբունքով, մենք խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդներ ենք։ Դրանից ըստ եւ վերջին իրավապայմանագրային հարաբերությունները այդ տարիներին են տեղի ունեցել եւ կոնկրետ նաեւ վավերացվել են այն ժամանակվա գերագույն սովետների կողմից, այսինքն Ադրբեջանի եւ Հայաստանի, այսինքն դրանից հետ առաջ, հետո մենք չենք էլ կարող գալ Ադրբեջանի առաջարկում 19-20 թվականների 19 եւ 20 թվականի միջեւ պաշտոնապես սահման Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, այսպես եթե նայենք, հա, հաստատված, դեմարկացված, դելիմիտացված պայմանագրային հարաբերություններով, այդպիսի սահման գոյություն չունի, այսինքն դա անմտություն է։ Այդ նույնն է, որ գնանք, չգիտեմ, 18-րդ դար, 17-րդ դար եւ այլ, այսինքն նման սահման գոյություն չունի։ Նման սահման Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ գծվել է խորթային տարիներին, եւ դա հստակ սահմաններ են եղել, դրա հիմքում կան իրավապայմանագրային հարաբերություններ, դա եւ մեր ձեռքում կա, եւ Ադրբեջանի ձեռքում կա, եւ Ռուսաստանի Դաշնության ձեռքում կա, բոլորը գիտեն դրա մասին, եւ աշխարհը գիտի դրա մասին, եւ աշխարհը եկեք անկեղծ լինենք, հենց այդ սահմաններով է ճանաչում եւ Հայաստանին, եւ Ադրբեջանին, այլ սահմանով երբեք ցավոք սրտի, բարեբախտաբար, դժբախտաբար դա թողենք մի կողմ, ֆիքսենք, այլ սահմանով երբեք Հայաստանի եւ Ադրբեջանին չի ճանաչել, ինչքան էլ որ Ադրբեջանը ուզի այս կերպ կամ Հայաստանը այն կերպ։ 19-20 թվականների քարտեզներ ասած, դա ադրբեջանական հորինվածք է։ Իհարկե, որովհետեւ իրենք այդ քարտեզներով ինչ որ գիտեք, ոնց որ պատանին նստի տանը եւ ինչ որ քարտեզներ գցի, հա, մոտավորապես այդպիսի հորինվածքի նման է։ Մենք էլ կարող ենք այդպիսի ինչ որ
տարօրինակ քարտեզներ գծել, բայց դա լուրջ չէ։ Լուրջ է այն իմաստով, որ առաջին հերթին նույն միջազգային հանրությունը դրան պետք է լուրջ վերաբերվի։ Նույն Ռուսաստանի Դաշնությունը, Եվրոպական Միությունը, Ֆրանսիան մասնավորապես, Միացյալ Նահանգները, ինչ քարտեզել մենք առաջարկենք այդ քարտեզներից դուրս, նրանք դրան լուրջ չեն վերաբերվելու եւ դա դառնալու է անմտություն։ Հետեւաբար մենք պետք է շարժվենք այն իրավապայմանագրային բազայով, որը ընդունելի է աշխարհի համար։ Այսինքն սրանք կռվաններ են, որոնք կարող են խանգարել պայմանագրի կնքմանը։ Գիտեք, կոմիտեն էլ հնչեցվում է վստահություն, որ մինչև տարեվերջ պայմանագիրը կարող է կնքվել, ընդվորում դա ասում է նաև Ալիևը։ Գիտեք, դա է իմ ասացը, եթե մենք ոսում ենք տարածքային ամբողջականության ճանաչման մասին, ապա հստակ է, որ այդ սահմաններով այդ ճանաչումը տեղի ունենալու, այլ տարբերակ չի կարող լինել, և ես կարծում եմ, որ բնականաբար Բաքվում էլ միամիտ չեն, և հասկանում են, որ այլ բան երբեք տեղի ունենալ չի կարող։ Մի բան, որը մերժվել է Ադրբեջանի կողմից ըստ վարչապետի, դա կոմունիկացիաների, տարածաշրջանային կոմունիկացիաների առանց վերապահության վերաբացման առաջարկն է հայկական, որը Ադրբեջանը չի ընդունել ըստ Հայաստանի վարչապետի։ Այսինքն մենք պատտվում ենք էլի միջանցքի գաղափարի շուրջ։ Ոչ, ես թույլ տվեք չհամաձայնվեմ, որովհետև Ալիևի խոսույթում վերջին օրը ես չնկատեցի, այո, Պրահայում ես չեմ նկատել կարիդոր միջանցք բառը, այլ նկատել եմ անցում բառը, ինչը բոլորովին այլ բան է նշանակում։ Իհարկե Ադրբեջանը այնտեղ կարող է անցում վարշավայի փաստում է դրական արձագանք չի եղել նրա առաջարկին։ Իհարկե դա նշանակում է, որ այն տեսքով, որ ինչ որ մենք ենք առաջարկել, ենթադրվում է, որ դրան դրական արձագանք չի եղել, բայց դա էլ է մեզ համար կարմիր գիծ, այսինքն այդ միջանցք հասկացողությունը չի կարող լինել, կարող է լինել ճանապարհ, այո, մենք պատրաստ ենք տրամադրել Ադրբեջանին ճանապարհ մեր ինքնիշխանության տակ, մեր վերահսկողության տակ, այդպիսի ճանապարհ, ինչպես օրինակ Հայաստանի եւ Իրանի միջև է, հա, այնպիսի ճանապարհ, որ պատկերացնում ենք, որ ճանապարհների ապաշարժափակումից հետո կլինի Հայաստանի եւ Թուրքիայի միջև, հա, կամ Հայաստանի եւ Վրաստանի միջև է, եւ այդ նույն եղանակով, ինչպես ադրբեջանցիները պետք է գան Հայաստանի Հանրապետության տարածքով գնան Նախիջևան կամ Թուրքիա, այդ նույն եղանակով էլ մենք կերացնում ենք նույն ձևով, նույն իրավապայմանագրային հարաբերություններով, օրինակ մենք Ադրբեջանի տարածքով մտնենք եւ գնանք Ռուսաստան։ Այսինքն, սա միջազգային կամ օրինակ ինչու ոչ, կարող է Ադրբեջանի տարածքով մտնենք գնանք Հայաստանի այլ տարածք, ենթադրենք օրինակ Երասխից մտնենք եւ գնանք Մեղրի, որը ճանապարհ որպես այդպեսին ավելի հարմար ճանապարհ կարող է լինել կամ ավելի արագընթաց, քան օրինակ Հայաստանի տարածքով ճանապարհը։ Ես ուզում եմ ասել, որ սա էլ Հայաստանում գործող ճանապարհը միայն Հայաստանի վերահսկող Այո, սա նույնպես կարմիր գծի կոնտեքստում դնում է։ Այո, այո, դա նույնպես կարմիր գծի կոնտեքստում է։ Երկիրը այստեղ գործ չի ունենում։ Սա հստակ է։ Տեսեք, երրորդ երկիրը, օրինակ, Հայաստանի եւ Իրանի միջև հարաբերություններում Ռուսաստանը որոշակի դերակատարում ունի, այնտեղ գիտենք։ Կամ օրինակ կարող է որոշակի ունենալ նաեւ այս դեպքում։ Հիմա տեսեք, Հայաստան-Իրանում ինչքան ունի, այդքան ոչ ավել, օրինակ։ Սրա մասին է խոսքը։ Կամ օրինակ մեկ այլ մեխանիզմի մասին էլ է քննարկում գնում, որ օրինակ միջազգային մաքսավոր է գալիս, որ սա ինչի համար, որպեսզի Հայաստանի քաղաքացին Ադրբեջանի մաքսավորի հետ չառնչվի, Ադրբեջանի քաղաքացին էլ Հայաստանի մաքսավորի, այսինքն այդ հոգեբանական խնդիրը չլինի, օրինակ կարող է բելգիացի պրոֆեսիոնալ կազմակերպության աշխատող լինել եւ ինքը այդ ծառայությունը մատուցել, բայց դա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան սուվերեն տարածքն է, Հայաստանի Հանրապետության օրենքներն են այնտեղ գործում եւ դա եւ այդտեղ լինելու է Հայաստանի Հանրապետությունը։ Դուք ունեք տեղեկություն արդեն, Պրահայի գործընթացին Հայաստանյան անդիմություն արձագանքել է եւ ինչ է հնչել այդ մասում։ Ես անկեղծորեն, եթե անկես կլինեմ, այսօր ամբողջ օրը շատ ծանրաբեռնված էի, հիմա բյուջետային քննարկումներն են շուտով մեկնարկելու խորհրդարանում չեմ հասցրել, եւ այդպես հիմնական թեզերով չգիտեմ ինչ է կատարվում, բայց մենք սպասում ենք, պիտի անդիմությունը մի բան ասի, որ մենք տեսնենք իշխանության խոցելի տեղը որն է այդ դեպքում։ Չգիտեմ անդիմությունը ինչ պետք է ասի, որովհետեւ անդիմությունը Երեք դիմությունն են գլխից ասում է, որ
Արցախը խաղից դուրս է մնում այսպիսի գործողությունների շնորհիվ։ Այս գործողության արդյունքում ես կարծում եմ, որ բոլորովին հակառակն է տեղի ունենում եւ Արցախը ուղիղ խոսելով, գիտեք, Հայաստանի իշխանությունները մշտապես, ինքը Ռոբերտ Քոչարյանը շատ արագ է հասկացել, թե ինչ մեծ սխալ է արել եւ ինչ մեծ խնդիր է բերել Հայաստանի գլխին եւ Արցախի գլխին, Արցախին դուրս թողելով բանակցություններից, եւ նրանք հետո արդեն 2002-3-ից հետո նրանք փորձեր են կատարել, բայց դա այլևս այսպես անհուսալի փորձեր է եղել։ Մենք էլ ենք փորձել, բայց հուսահատ փորձեր ենք կատարել, բայց դա չի ստացվել։ Հիմա ուզում եմ ասել, որ հիմա, երբ որ Արցախը ուղիղ խոսում է կխոսի Բաքվի հետ, սա հենց նրա մասին է, որ Արցախը խաղից դուրս չէ, ընդհակառակը Արցախը խաղի մեջ է մտնում։ Հայաստանի եւ Արցախի նախկին նախագահների մտահոգությունը դուք ինչ որ չափով կիսում եք։ Ինչ մտահոգության մասին է խոսքը, եթե խնդրեմ։ Որ Հայաստանին այնպիսի վտանգներ են սպառնում, որոնք իշխանությունը թաքցնում է կամ իշխանությունը իզորու չէ դրան։ Իշխանությունը ոչինչ չի թաքցնում, եւ այն ինչ որ կա, բոլորը գիտեն, ի տարբերություն նախկին ժամանակների, երբ որ Հայաստանում ռոպագանդան զարգանում էր մի ուղությամբ, իսկ բանակցությունները բոլորովին այլ եւ իրար հակառակ, այսինքն մարդիկ գնում էին 7 շրջանը տալու շուրջ էին բանակցում, բայց Հայաստանում ռոպագանդան գնում էր նրա մասին, որ այդ բոլորը ոչ մի թիզականություն եւ այլն եւ այլն, որում մանկապարտեզից սկսած, բայց այն պարագայում, երբ որ կոնկրետ բանակցողները, արտգործնախարարներն ու նախագահներ գնում էին բանակցում էին տարածքներ տալու շուրջ, հա, եւ ընդամենը ամբողջ խնդիրը, գիտեք, եւ ինչի՞ չէր ստորագրվում, որովհետեւ Ադրբեջանը չէր համաձայնվում 7 շրջանը միայն, Ադրբեջանը ավելին էր ուզում, քան այդ 7 շրջան, այսինքն Հայաստանը միշտ պատրաստ է եղել տալ ամեն ինչ, բայց Ադրբեջանը չի համաձայնվել, եւ այդ նույն ժամանակ Հայաստանում ռոպագանդան, այդ նույն մարդկանց կողմից հովանավորվող ու ֆինանսավորվող ռոպագանդան ոչ մի թիզականություն է։ Հիմա ամեն ինչ պարզ է, եւ հիմա ամեն ինչ կա, եւ վտանգներ իհարկե կան։ Վտանգների լուսման ճանապարհը որն է, վտանգների լուսման կարճաժամկետ ճանապարհը օրինակ մոնիտորինգի ծրագիրն է, երկարաժամկետ ճանապարհը միանշանակ խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Բերեք չմոռանանք, որ մենք ունենք նաև 20 թվականից հաստատված երակոմ համաձայնություն Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջեւ։ Կապ ունեն իրար հետ այս պրոցեսը։ Միանշանակ, եւ գիտեք, այնպես չի, որ այս պրոցեսը դրանք այսպես անջատ են։ Արցախի հարցը այն եզակի հարցերից է եղել մշտապես, որ թերևս Ռուսաստանը, Միացյալ Նահանգները եւ Եվրոպան որոշակի այդպես զդային եզակի հարցերից է եղել, որի շուրջ իրենք խոսել են, եւ ես կարծում եմ, որ դրանք իրար հետ փոխ կապակցված են, եւ այն հատվածը, ինչը վերաբերվում է Արցախին, դա երակոմ հայտարարությամբ ֆիքսված հատվածները կմնա, այն հատվածը, ինչը վերաբերվում է Հայաստանին, կմնա։ Հիմա տեսեք, նույն խոսում ենք միջանցքի մասին, չէ՞։ Երակոմ հայտարարության մեջ կա մեկ միջանցք, դա Լաչինի միջանցքն է, այլ միջանցք չկա, եւ այդպես էլ շարունակվում է հիմա մնալ, այսինքն Լաչինի միջանցքը կա, կմնա, այլ միջանցք չկա, կան ճանապարհներ, իհարկե կլինեն այդ ճանապարհները, եւ այդ ճանապարհներով կերթևեկեն բոլորը։ Պրահայից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները Սանկտպետերբուրգում են, մի քիչ խորհրդանշական պահ է ստացվում, կհանդիպեն, էլի ինչ է կենթադրում, այս նույն մտնոլորտը արդեն Ռուսաստանի դարձյալ նախագահի հետ հասկանալու համար։ Եթե անկես կնեմ, տեղեկացված չեմ, բայց ենթադրում եմ, որ բնականաբար չի կարող չլինել նաև խոսակցություն այդ թեմայով, որովհետև Ռուսաստանը տարածաշրջանում, գիտեք, շատ կարևոր դերակատար է, եւ անպայման այդ խոսակցությունները նաև Ռուսաստանի միջնորդությամբ պետք է տեղի ունենան, եւ այսօր Ռուսաստանը կարևոր դերակատարում ունի, ինչ մոռանանք, Արցախում խաղաղության հաստատման գործընթացում կամ պահպանման գործընթացում, եւ անպայման բնականաբար Ռուսաստանի միջնորդությունն էլ կլինի, եւ հուսով ենք, որ նաև այս գործոնի ազդեցությամբ խաղաղության պայմանագիրը մի օր շուտ կմոտեցնենք։ Իսկ Թուրքիայի ներկայությունը Պրահայում մեր շուրջ տեղի ունեցածին, դա սիմվոլիկ ներկայություն էր, թե մենք այստեղ ավելի… Ես կարծում եմ, Թուրքիայի ներկայությունը չի կարող սիմվոլիկ լինել, որովհետև Թուրքիան կա, եւ
Turcian, Եթե մենք ասում ենք Հայաստանի շուրջ վտանգներ կա, իհարկե կա վտանգներ։ Եվ այդ վտանգներից մեկն էլ գալիս է Թուրքիայից։ Այդ վտանգները պետք է կառավարել։ Ինչպես պետք է կառավարել։ Թուրքիայի հետ թշնամություն անելով, այդ վտանգները ուղիղ կբերենք Հայաստանի գլխին։ Սա ակնհայտ է։ Թուրքիայի հետ խոսելով, կարծում եմ հնարավոր է եւ պետք է կառավարել այդ եւ որպեսզի դա վտանգից վերածվի։ Այստեղ մի ցարայությունը կա, եկանք նորից ընդդիմությանը։ Ոչ Թուրքիայի նախապայմանային քմաճուկը կատարելու գնով, այնպեսի բերակն է։ Կան էլի մեզ համար գոյություն ունեն որոշակի կարմիր գծեր։ Այդ կարմիր գծերից ներս գիտեք տարբեր ձևի մոտեցումներ կա, օրինակ Հայաստանում կան քաղաքական ուժ, օրինակ, որը ինձ համար Հայաստանի Թուրքիայի սահմանը շատ ակնհայտ է։ Եվ շատ ակնհայտ է, եւ այն սահմանը, որը կա Հայաստանի Թուրքիայի միջև, դա այստեղից են կողմ Հայաստանը, այնտեղից են կողմ Թուրքիայը։ Հիմա իմ համար դա կարմիր գիծ է, մի մետր այս կողմը կարմիր գիծ է։ Հիմա եթե կան մարդիկ, որոնք որ այլ, չգիտեմ, հիմա ես կարդացի Հայաստանում քաղաքական ուժերից մեկը հայտարարում էր, որ Հայաստանի սահմանը 164,000 քառակուսի կիլոմետր է։ Կներեք, այդպիսի սահման ցավոք սրտի չկա, այդպիսի տարած ցավոք սրտի չկա։ Միջազգային հանրությունը Հայաստանը ընդունում է, նորից եմ կրկնում, 29,800 քառակուսի կիլոմետր։ Դրանից ավել մենք մնալու ենք միայնակ մեր և մեր վտանգների ու խնդիրների առաջ։ Միայնակ ենք մնալու և կներեք փորձանք ենք վերելու մեր ժողովրդի գլխին։ Մենք պիտի վերջապես հասկանանք և շարժվենք այն տրամաբանության, ինչ տրամաբանության, որ աշխարհն է գնում։ Մեր հանդիպումը ավարտելուց առաջ ես մի հարց ունեմ ձեզ որպես ֆինանսավարկային և բյուջետային հանձնաժողովի նախագահ։ Մեր ռազմական ծախսերում ինչ վերամնայում է տեղի ունեցել։ Հասկանալի չէ, այնինչ տեղի է, այնինչ կատարվում է, դա չի կարող կապ չունենալ այն նշած հանգամանքին։ Բնականաբար ռազմական ծախսերի բովանդակությունը հիմնականում մենք քննարկում ենք գաղտնի ռեժիմով։ Հիմա էլ չենք խոսի։ Ուղղակի ֆիքսենք, որ Հայաստանի ռազմական բյուջեն հիմա այս տարի, հաջորդ տարի կլինի մոտ 1,300,000,000 դոլար, սա մոտավորապես օրինակ քոչարանական տարիների պետական բյուջեի չափ գումար է, կառավարման, ու պատկերացնենք, դա ինչ մեծ գումար է։ Դա 47%-ով ավելի մեծ գումար է, քան անցած տարվա։ Իսկ դուք տեսնում եք նաև աղբյուրը, որտեղ պաշտպանական բյուջեն, իհարկե փողը կա, տեսնում եք, պլանավորած է ամեն ինչ հստակ, եւ մենք, այո, մենք գնում ենք խաղաղության, բայց մենք նաև պատրաստվում ենք խաղաղության։ Շնորհակալություն։ Բավարարեցի այդ պատասխանը։ Մենք լսում ենք ազգային ժողովի պատգամավոր ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գևորգ Պապոյանին։